Եվ այսպես ուշադրություն, իսկական սենսացիա։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հայտարարել է, որ 2022 թվականի հուլիսի 1-ից արդեն նոր օրինագծի սահմաններում ռուսական ազնագիրը կտրամադրվի մի քանի օրվա ընթացքում։ Կինում եղած բոլոր բարդությունները հանվել են եւ սահ հնարավորությունը տալիս Ռուսաստանում գտնվող հայ համայնքին իրենց փաստաթղային գործերում ունենալ հստակ հաջողություն եւ հասնել նրան ինչի համար որ երկար տարիներ պայքարել են եւ չի ստացվել։ Սա ռուսական կողմի համար մեծ հնարավորություն է կրկին ներսում հավաքել մի շարք ազգերի, որոնք այս պահի դրությամբ իրենց սեփական երկրի ներսում դժվարություններ ունեն, խոսն այդ թվում նաեւ հայաստանի ժողովրդի մասին է։ Սա այդ մարդկանց համար նաեւ հնարավորություն է, ովքեր որ երկար տարիներ Ռուսաստանի դաշնային ն են գտնվում եւ չեն կարողացել իրենց փաստաթղթերը ձևակերպել Ռուսական իշխանությունները մտածում են, որ ça կարող է օգնել իրենց միջсар երկրների նկատմամբ լծակներ հավաքելու համար։ Այսինքն, եթե Ռուսաստանում գտնվում է 2 միլիոն եւ ավելի հայ, դա հնարավորություն կտա Հայաստանը պահել ռուսական իշխանությունների լծիտակ եւ Հայաստանն օգտագործել ᱥեփական շահերի համար, շահարկելով նաեւ այդ 2 միլիոն եւ ավելի հայերի փաստը, որ Ռուսաստանում կան այդքան հայեր։ Իրենք պահում են 2 միլիոն եւ ավելի հայերի ու Ռուսաստանի դաշնությանը Հայաստանուն պետք է միջներգայացվաս մի բարձրաստիճանով։ Նույնն արվում է մնացած այլ պետությունների մասով, անգամ ուկրաինացիների մասով։ Եթե Ուկրաինայի եւ Ռուսաստանի դաշնչության հարաբերություններն այսօր գրեթե պատերազմական են, ապա Ռուսաստանը դիմում է այդ նույն քայլին։ Ուկրաինացիները մեծ հնարավորություն ունեն Ռուսաստանում ապրելու եւ ստանում են ռուսական ազնագիր, հրաժարվում են Ուկրաինայի քաղաքացիությունից, եւ այդ զենքը Ռուսաստանն օգտագործում է Ուկրաինայի դեմ, գravelով Ուկրաինայի քաղաքացիներին քաշելով դեպի Ռուսաստան մի փոքր սա ստեղծում է մի արահետ, որով ուկրաինացիները պետք է հասնեն ռուսաստանին եւ ուկրաինան դատարկվի ու մնա միայն այն մարտիկ, ովքեր որ այդ հարավարողությունից չեն օգտվել։ Հետեւաբար նաեւ ռուսաստանն օգտագործելու է այն փաստը, որ ուկրաինացիներին, որոնք գտնվում են իր տարածքում իր քաղաքացիությունն են ընդունել, օգտագործելու է ուկրաինայի դեմ եւ նրանց նկատմամբ իշխոր բաներ անել կամ չանելու հիմնան վրա ուկրաինայի շանտաժի ենթարկելու։ Այստեղ կա նաեւ բնակցության խնդիր։ Ռուսական կողմը անընդհատ բնակցություն է կ դաշնության քաղաքացիները ցկտում են դեպի Ամերիկա տարբեր ճանապարով, օրինական եւ անօրինական։ Չնայած ռուսների համար օրինական ճանապարները վերջին շրջանում փակվեր են, եւ ռուսաստանի քաղաքացիները, ովքեր որ ցանկանում են ապրել Ամերիկայում, փախստականին կարգավիճակով մտնում են այլ են երկրներ, որտեղից կկարողանան ստանալ Ամերիկա մեկնելու հնարավորություն, բայց ռուսաստանում դա հիմա անհնարին է։ Նաեւ կա այսպիսի մի իրականություն, որ ռուսները գալիս են Հայաստանում ቪզա ստանալու Ամերիկա մեկնելու համար։ Ռուսաստանի դաշնությունն ամբողջ ճարածաշրջ նա փորձում է կառավարել եւ իր ձեռքը վերցնել Իր դзерկն է վերցրել նաև Ղազախստանի իրավիճակն ամբողջությամբ։ Այս պայդերության բարձն ամբողջ հրահանգավորումը Ռուսաստանն է կատարում, եւ բացահայտորեն Ռուսաստանի դաշնության տարածած հայտարարությունները ապացուցում են մի բան, որ նրանք հրահանգում են ամեն ինչ եւ Ղազախստանի իշխանությունները կատարում են ռուսական հրահանգները, որը որպիսի երկրում իշխանապողություն տեղի ունենա եւ հապկի զորքերը կարողանան հասնել հաջողության եւ Ղազախստանի տարածքից դուրս շպրտեն ահաբեկչական խմբավորումերին։ Չնայած նրան, որ հայկական կողմի եւ Ռուսաստանի դաշն Ել, այդ ցուցարարների կողմից որոնք վերջին օրերին պայքար մղած Ղազախստանում անդեմ Նազարբայևի իշխանությամբ չնայած նրան որն опаշտոնից հերացվել է սակայն մարտիկներն դեռևս տեստում են իշխանության այսինքն չեն պատկերացնում որ Նազարբայևի հերացումը կարող է նաև լինել այնպես որ Նազարբայևը ինքնաբեր չխառնվի որևէ process-ի Նազարբայևը ինքնաբացուցած է, է եց, որ խառնվում է այդ process-ներին իր հայտարարությունների մեջ նշելով որ ինքը կապի մեջ է նաև Տոկաևի հետ իսկ ինչ կարող է լինել եթե Նազարբայևի եւ Տոկաևի կապը այնպես որ Տոկայևը պետք է Նազարբայևին պատժեր, որpիսի ժողովուրդը հանգստանար եւ վերջտային այս արյունահեղությանը։ Այդ դեպքում Նազարբայևը պետք է պատասխանատվություն նազարբ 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 կրեր։ նազարբ Նազարբայևի իղբորը ձերփակալեցին, բայց դա ոչինչ չփոխեց։ Դեռ միման էլ հակառակ էֆեկտը տվեց։ Մարտիկ տեսնում որ Նազարբայևի շրջապատա հանցագործությունները իրականացրել եւ սա հերթական բացահայտումներ։ Ու նա պետք է օրենքի ողջ խստության պատժվի։ Իմまあ եթե օրինակ Նազարբայևի շրջապատից մի շարք այլ անձինք են ձերբակալվել ապա ցուցարարները կզգան, որ իրենք պայքարի ճիշտ ուղու վրա են ու անելու են ավելին, քան հիմա են անում։ Եթե ցույցեր չլիներ, իհարկե չէին ձերբակալել Նազարբայևի եղբորորթուն։ Ցուցարարները ըմբոցում են, որ Նազարբայևը պետք է պատասխանատվության ենթարկվի եւ իշխանապահություն տերույ ունենա Ղազախստանը պետք է կտրել նաեւ Ռուսաստանի դաշնությունից։ Նրանք ամեն ինչում մեղադրում են Ռուսաստանին, քանի որ Ռուսաստանը երկար տարիներ իր լծակներն է օգտագործել Ղազախստանում իշխանությունը ցեփականաշնորհելու համար։ Նրանք իրենց բոլորան հաջողությունների մեջ մեղադրում են ռուսական իշխանություններին։ Այս դեպքում նաև Հայաստանի Հանրապետությունը որպես հապկի նախագահող երկիր, որը Ռուսաստանի դաշնության կողմից այսպես ասած հնահանգներ է կատարում Ղազախստանի ցուսարաների դեմ հանելով հապկի բանակը, իրականում ցուսարաների եւ ահաբեկիշները խառնվել էին իրար եւ մարդիկ չգիտեին ահաբեկչություններ ազատ ցույցեր էր, թե ինչ ցույցի ժամանակ սպանվել գլխատվել ոստիկան գերի վերցնային զինվորականներին ու այլն պետական կառույցները Քիչ առաջ Վարթենիսի շրջանում ծայրահեղ ծանր մարտեր են սկսվել, որոնք ընդնանում են ինչև հիմա։ Մինչ Հայաստանը հապկին հրամայում է զոր գուղարկել Ղազախստան և փորձում է օգնություն սուսաբերել Ղազախներին, նաև նույն ժամանակին քա օգնության կարիք ունի, եւ այն էլ շատ մեծ օգնության, քանի որ ծայրահեղ ծանր վիճակում է գտնվում։ Ադրբեջանը չի դաթարում Սադրիջ գործողությունների գնալ եւ հիմա էլ հարցակում է գործել Վարթենիսի կողմից։ Չնոմինան սпасելի օրեն հարցակվել է Վարթենիսի դիրքերի ուղությամբ հայկական կողմին ոչ Կարևոր գնալով ավելի է, թե ժանուն իսկ հայկական զորքը ոչ մի հնարավորություն չունի պայքարելու ոչ այլ զինտեխնիկաներ ունի։ Նույնիսկ բավարար քանակի զինվորներ չկան հայկական բանակում ադրբեջանցիների ճպաշտանվելու համար։ Հայկական կողմը չի կարողանում կանխել հարձակումներն ու ցավոք հայկական եւ ադրբեջանական կողմերի միջև սկսած փոխհրաձգության հետևանքով հայկական կողմ ունի զոհեր եւ վիրավորներ։ Դերևս հայտնի չէ ոչ զոհերի ոչ այլ վիրավորների թիվը։ Դրա վերաբերյալ հատուկ աշխատանքներ են տարվում, որտիսի իբր ոմանի վիճակը շարունակում է լարված մնալ եւ ծշնամին լի հանդարտվելու ցանկություն ունի։ Ամենպահի մարտերը կարող են ավելի ծանր վիճակների հասնել, որոնց հետեւանքները շատ աննարնալի կարող են լինել։ Չնայած որ հիմա մեր բանակը մեր տղաները արդեն սկսել են շատ ճիշտ եւ սթաբ գործել, ճիշտ պահին ճիշտ ձևով կարողանում են պայքարել ու կանխարգելել ծշնամու հարձակման փորձերը, բայց այնուամենայնիվ սա շատ ահռելի հարցակում է եղել, որի դեմ պայքարելը մեր զորքի համար բավականին դժվար է, քանի որ մեր բանակը դեռ ռուս հետո վերականգնելու մասին խոսք լինել չի կարող այս ամենն այսպես թողնելը շատ վտանգավոր ու ծանր հետևանքների կարող է հանգեցնել ճշտամիտ зерքերը հասցնում է այնտեղ որտեղ իրավունք էլ չունի գտնվելու ստացավ իրեն հասանելի 7 տարածքները դրանից զատ գրավեց սուշին որն այդ տարածքների մեջ չեր մտնում եւ դրա համար իրեն ոչ ոչին շասած հետո իր առաջնորդակ դրեց գրավել սյունիկը ինչ որ ճանապարներ ստանալու միջոցով հասնել նաեւ սյունիկին ու սյունիկն էլ իրենով անել հիմա այլ մարտեր են մղում վարթենիսի ուղությամ Դե Տպեթ այս հարձակումները միշտ են եղել եւ այնպես չէ թե վարդինիսում ամեն ինչ հան դարտեր, բայց այս ծավալի ու այս տեսակի հարձակում առաջին անգամ է կատարվել։ Շուտովալիևը նաեւ կասի, որ Երևանն էլ է իրենս չնայած որ արդեն մեկ անգամ նմանបាន նման ասել է, ու կգան Երևանի վրա, ել կհարձակվեն, կփորձեն Երևանն էլ գրավել եւ զարմանալու չի լինի, եթե իսկապես գրավեն ու ասեն։ Տեսեք, ոմերն է եղել, դուք եկել այստեղ ապրում եկ ու հիմա այն նորից մերն է եւ ամբողջ հայ ժողովրդին դուրս կվռնդ եր կարողանա ինձ իբերել պետք է համախմբվել ու մի գաղափար հա ստեղծել Պետք է հզորացնենք մեր բանակը մեր ուժերի ցավալը մեծացնենք որբիսի խուսափենք նման տեսակ բախումներից եւ ցանր վիճակում ուրիշ երկրներից օգնություն չընտրենք եւ չսպասենք որ մեզ որևէ մեկը պետք է օգնի որովհետեւ ինչպես տեսնում ենք մենք ենք օգնում ճեղած տեղից իսկ մենք երբեք ձեռք չենք մկնում ցանր պահերին Հայաստանի Հանրապետության վիճակը շատ ցանր է կորուստը կորուստի յետևից պատերազմ հարցակումներ ու այս ամենի մեջ մենք անհապաղ հարկավոր է համախմբվել մեկ բրունցք դառնալ ու հզորացնել մեր